Արիոր, ազատության զրուցակիցն է իմ քայլը խմբակցության պատգամավոր Ռուբեն Ռուբինյանը, պարոն Ռուբինյան, շնորհակալություն։ Ամենամեծ ընդդիմադիր ուժը Բարգավաճ Հայաստանը իդեմս Գագիկ Ծառուկյանի հայտարարում է, որ դուք երկու տարում չեք կատարել ձեր տված խոստումները, ուրեմն կառավարությունը 100%-ով պետք է փոխվի, եթե սա էլ փոխադրենք, այսինքն իշխանությունը պետք է հեռանա, ինչպես կմեկնաբանեք Բարգավաճի այս դիրքորոշումը։ Ես չէի առանձնացնի Բարգավաճ Հայաստանի դիրքորոշումը, կա մի շատ հետաքրքիր համատեքստ Հայաստանում և ամբողջ աշխարհում կորոնավիրուսի համաճարակ է և Հայաստանում համաճարակի աճի տեմպերն արագացել են, ցավոք վարակված է նաև վարչապետ Փաշինյանը, իր ընտանիքի անդամները և մեծ հաշվով մենք հակահամաճարակային պատերազմի մեջ ենք գնում։ Կառավարությունը, ընդհանրապես իշխանությունները, գիտակից քաղաքացիները անում են ամեն ինչ, որպեսզի հնարավոր լինի կոտրել համաճարակի տարածման կորը և հնարավորություն տալ առողջապահական համակարգին դիմագրավել և ապահովել հիվանդների բուժումը։ Եվ այս իրավիճակում, երբ թվում էր, որ ամբողջ հասարակական քաղաքական դաշտը պիտի կենտրոնացած լինի մեկ թեմայի վրա, այն է քաղաքացիներին խնդրել, համոզել, բացատրել, որ պետք է կրել դիմակ, պետք է հաճախակի ախտահանել ձեռքերը և չդիպչել դեմքին, պետք է պահպանել սոցիալական հեռավորություն, պետք է պահպանել բարետատան մշակած կանոնները, սրա փոխարեն մենք տեսնում ենք մի շատ հետաքրքիր բան, այն պայմաններում, երբ վարակված է վարչապետը, քաղաքական դաշտի միահարելի զանգված, փաստացի հակահամաճարակային պատերազմի ամենաթեժ պահին, սկսել է ինչ-որ հրաժարականների, փոփոխությունների թեմա բարձրացնել, և սա, կարծում եմ, շատ վատ է խոսում այդ շրջանակների մասին, և ԲՀԿ-ն վստահաբար երեք համալրեց այդ շրջանակների շարքը։ Սա, կարծում եմ, ամոթալի իրողություն է, և ես անթակ մտածում եմ ինձ համաճարակի ընթացքում, լավ, եթե այսպես կոչված ընդդիմադիր շրջանակները իրենց պահում են այսպես հիմա, բա եթե աստված չանի պատերազմ սկսվի իրական պատերազմի ժամանակ, ինչպես են իրենց պահելու։ Եվ սա շատ ցավալի իրողություն է։ Ահա այսքան։ Պարոն Ռուբինյան, այնուամենայնիվ քաղաքագիտորեն արդյոք դուք արտառոց եք համարում, երբ ինչ-որ պահի իշխանության դիրքերը թույլ են լինում, ընդդիմությունը փորձում է օգտագործել այդ դրվակը, միավորել ուժերը և, այսպես կոպիտ ասած, հարվածել։ Իշխանության դիրքերը թույլ չեն։ Հայաստանի Հանրապետությունում կա կոնկրետ առողջապահական իրավիճակ, կա համաճարակ, այսինքն մի բան, որը վերաբերում է բոլորին, ինչպես և պատերազմը վերաբերում բոլորին, կա իրավիճակ, որի դեմ պետք է պայքարել և պայքարում է կառավարությունը։ Եվ սա իրավիճակ է, որ ոչ թե իշխանությունն է թուլացած և հետևաբար ընդդիմությունը փորձում է օգտվել, իրավիճակ է Հայաստանի Հանրապետությանը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին սպառնում է կոնկրետ առողջապահական վտանգ, և այն պայմաններում, երբ Հանրապետության վարչապետը իր ընտանիքով վարակված է կորոնավիրուսով, հանկարծ տարբեր դրամաչափի ընդդիմադիրներ սկսում են ինչ-որ ռադիկալ պահանջներ ներկայացնել։ Որը սա խնդրի է, բայց սա ես պիտի ասեմ, բացարձակ զարմանալի չէ, որովհետև արդեն ավանդույթ է դարձել մեր երկրում, որ բոլոր այն գործիչները, որոնց հետ առնչվող քրեական գործեր են լինում, մեկ օրում արթնանում են և հիշում են Արցախի հարցը, սկսում են բուժել կործանում։ Ընդհանրապես եկեք հիշենք էլի հանրապետական իշխանության տարիները, երբ որ ամեն երկրորդ ընդդիմադիրը բոլոր պահերին իրեն պահում էր շատ պետականամետ, նրանք սիրում էին, պետականամետ էին նրանք, բանից պարզվում է նրանք պետականամետ չէին, նրանք ավտորիտար իշխանամետ էին, իսկ հիմա երբ որ չկա ավտորիտար իշխանություն, նրանք ցանկացած պահ, նույնիսկ ցանկացած ճգնաժամ, որը սպառնում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, այն իրավիճակներում, երբ պետք է
համախմբում եւ պետք է բոլոր ուժերը լարել եւ ուղղել համաճարակի դեմ պայքարին, զբաղվում են այսպիսի գործունեությամբ։ Եվ այս գործունեությունը վստահաբար քաղաքացիների կողմից գնահատվել է, որովհետեւ կորոնավիրուսից հետո կյանք կա, եւ ես վստահ եմ, որ այդ կյանքը տալու էր գնահատականները բոլոր այն քաղաքական գործիչներին, հիմնված այն բանի վրա, թե իրենք ինչպես են իրենց պահել, ինչ են ասել համաճարակի օրերին։ Չէ, պարոն Ռուբինյան, իրենց ասածն այն է, որ դուք չեք կարողանում համավարակի տարածումը կանխել, դրա դեմ պայքարել, ուրեմն տեղը զիջեք նրանց, ովքեր դա կանեն կտրուկ գործողություններով։ Ես կրկնում եմ, Հայաստանի Հանրապետությունում տիրում է համաճարակ, համաճարակի տարածման տեմպերը մեծացել են, և հիմա մենք այն փուլում ենք, երբ տոտալ պետք է բոլոր ուժերը լարել և ամբողջ ռեսուրսները ներդնել նրան, որ քաղաքացիները սկսեն պահպանել համաճարակային կանոնները, երբ հնարավոր լինի հարթացնել համաճարակի տարածման կորը։ Այս պայմաններում, եթե հանգած ինչ-որ ընդդիմադիրներ սկսում են բարձրացնել վարչապետի, այսինքն վարակված վարչապետի հրաժարականի հարց, այստեղ մեկնաբանության խնդիր կա, ես կարծում եմ ամեն ինչ շատ պարզ է, շատ առավել, քան պարզ է ամենիչ, և սա կրկնում եմ, շատ ցավալի արձանագրում է, բայց մենք պիտի անենք այս արձանագրումը, որ մենք ունենք իրավիճակ, երբ որ շատ կոնկրետ ուժեր ներառյալ ԲՀԿ-ն հիմա զբաղված են շատ, այսպես ասենք, ոչ պետականամետ գործունեությամբ։ Պարոն Ռուբինյան, ԲՀԿ-ից ասում են, ինչ է տեղի ունեցել, ընդդիմադիր ուժենք, համարեք, որ ես եմ ասում, քննադատում ենք։ Ես ձեզ ընդհատեմ, ինչ չի հետաքրում, ինչ են ասում ԲՀԿ-ից, ինչ չի հետաքրում, ինչ են ասում մյուս ընդդիմադիր ուժերից, ինձ հետաքրում է երեք բան, քաղաքացիներին պետք է հորդորել, որ նրանք կրենք դիմակ բոլոր հնարավոր և ողջամիտ պայմաններում, որ հաճախակի ախտանեն իրենց ձեռքերը, որ պահպանեն սոցիալական հեռավորություն, որ պահպանեն պարետատան սահմանած կանոնները։ Սա է ամենակարևոր օրակարգը այս պահի դրությամբ։ Մնացած ամեն ինչը աղմուկ է, մնացած ամեն ինչը հետևանք է նրա, որ տարբեր գործիչներ և ուժեր, իմանալով, որ իրենց հետ կան փոխկապակցված քրեական գործեր, փորձում են ընդամենը, այսպես ասենք, քաղաքական ինտերվենցիա գործել և ազդել այդ գործերի վրա։ Այսքան բան, ես կարծում եմ նույնիսկ լուրջ քննարկել չի այդ շրջանակների հայտարությունները կամ տրամաբանությունը կամ այլն։ Մի շատ պարզ պատճառով, ամեն ինչ շատ պարզ է, ամեն շատ պարզ է ինձ համար, ամեն շատ պարզ է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, վստահ եմ ամեն ինչ շատ պարզ է նաև ձեզ համար։ Ահա, բայց գալու է ժամանակը, երբ որ մենք կհաղթահարենք համաճարակը, եւ ես վստահ եմ, որ մենք կհաղթահարենք համաճարակը, երբ որ բնականաբար ես կարծում եմ քաղաքական գնահատական կստանան բոլորի անխտիր, ինձնից սկսած ԲՀԿ-ով վերջացած, բոլորի քաղաքական վարկը համաճարակի օրերին։ Պարոն Ռուբինյան, արդյոք այնուամենայնիվ ընդդիմության դերը հենց դա չէ, նաև քննադատել, որ օրինակ համավարակի դեմ լավ չեք պայքարում, արդյունավետ չեք պայքարում, այստեղ արտառոց ինչ է տեղի ունեցել, որ ողջ իշխանությունը վերից վար այսպես լծվել է Ծառուկյանին հակադարձելու գործին։ Ես կրկնում եմ, ես չէի առանձնացնի Ծառուկյանին, Ծառուկյանը երեկ իր հայտարարությամբ համալրեց բազմաթիվ տխրահրչակ ընդդիմադիր գործիչների և ուժերի շարքը, ես նրան չէի առանձնացնի, բայց այդ շրջանակը զբաղված չի քննադատությամբ, քննադատությունը մեկ բան, բայց համաճարակի ամենաթեժ օրերին, երբ վարակված է վարչապետը և իր ընտանիքը, մանիպուլյատիվ կերպով օդից ինչ-որ բարձրացնել Արցախի հարց, դնել վարչապետի և կառավարության փոփոխության հարց, համաձայնեք, ամենապետականամետ բանը չէ, ինչ կարելի անել։ Կրկնում եմ, տարբերություն կա համաճարակի դեմ պայքարի մեթոդները քննադատելու մեջ, և նրա մեջ, թե ինչ են անում այդ շրջանակները։
Պարոն Ռուբինյան, դուք հիշատակեցիք քրեական գործերը, հիմա հարց, դուք 2 տարի է իշխանություն եք, նոր իմացաք, որ այդ քրեական գործերը կան, իրենք էլ ասում են, հենց քննադատեցինք, սկսեցիք մեզ քրեական գործերով շանտաժ ենթարկել։ Նոր չիմացանք, այդ քրեական գործերը կային, և կարծում եմ պատճառներից մեկը, որ պարոն Ծառուկյանը հիմա տարօրինակ կերպով ակտիվացել է նաև այդ քրեական գործերի գոյությունը, այսինքն ոչ թե քրեական գործերն են պատասխան ակտիվացման, այլ ակտիվացումն է պատասխան այդ քրեական գործերին։ Հիմա ձեր մեղքի բաժնի մասին, ի վերջո հեղափոխություն էր եղել, որ օլիգարխիան մեծահարուստները քաղաքական գործընթացների վրա էլ ազդեցություններ չունեն այն։ Դուք չեք կարծում, որ առնվազն այս մասով տապալել եք, երբ ասել եք, որ Գագիկ Ծառուկյանը արդեն սեփականատեր է, երբ նրա հետ հուշագիր եք ստորագրել, և ինքն էլ խորհրդանում վարչապետին էր վկայակոչում, ասում էր, ես սեփականատեր եմ, դրա համար էլ խորհրդարանում եմ։ Շատ կարևոր հարց եք տալիս, և ուրախ եմ, որ հնարություն ունեմ սա հստակեցնելու։ Սկսենք օլիգարխ տերմինի սահմանից։ Օլիգարխն այն անձն է, հիմնականում խոշոր բիզնեսմեն, որը սերտաճած է պետության հետ, այսինքն որը կառավարության վրա ազդեցություն, որը կառավարության կառավարական մակարդակով որոշումների կայացման վրա ազդեցություն ունի, և դա ծառայեցնում է իր անձնական բարեկեցությանը կամ այլ շահերին։ Այդ առումով, այո, Հայաստանում հիմա օլիգարխներ չկան, որովհետև ոչ մի բիզնեսմեն, ոչ մի ապօրինի ազդեցություն չունի և չի կարող մնալ կառավարության վրա։ Հենց այս հանգամանքից ելնելով է վարչապետը ասել, ոչ սեփականատեր և ոչ օլիգարխ։ Սա մեկ։ Երկրորդը, հաճախակի որոշ շրջանակներից, շատ անկեղծ և ազնիվ և Հայաստանի զարգացումն ուզող շրջանակներից քննադատություն է հնչում, որ սիրելի իշխանություններ, դուք եք մեղավոր, որ Ծառուկյանը անցավ ազգային ժողով։ Կներեք, բայց սա աբսուրդ է, որովհետև մենք ապահովել ենք պայմաններ, որ լինեն լիակատար, ազատ և թափանցիկ ընտրություններ, և այդ ուժը ստացել է որոշակի տոկոսով ձայն, և անցել է ազգային ժողով, այսքան, և կարծում եմ առավել քան հստակ ներկայացեցի իրավիճակը։ Ոչ, պարոն Ռուբինյան, դուք գնահատական չեք տվել այդ ուժի անցյալի գործունեությանը մինչև ընտրությունները, և բացի այդ, ընտրություններից 7-8 ամիս անց ընտրակեղծիքների մասին եք ակնարկում, որ քրեական գործ կա, նոր իմացաք, որ կեղծիքներ են եղել ընտրություններում։ Կրկնում եմ, այդ քրեական գործը այսօր չի, որ սկսել է, այդ քրեական գործը կար, քրեական գործերը ընդհանրապես հայտնվում են քննության ընթացքի հետ համընթաց, և երբ որ հայտնվում են համապատասխան փաստեր և այլն, գործընթացը սկսում է։ Ինչ վերաբերում է գնահատականին, ես կարծում եմ 2018 թվականի Թավշյա հեղափոխության ժամանակ քաղաքական գնահատական է տրվել Հայաստանի Հանրապետության ամբողջ քաղաքական համակարգին, ամբողջ վերից վար քաղաքական համակարգին, և արդյունքը դրա եղել են 2018 թվականի ընտրությունները և դրա արդյունքները։ Պարոն Ռուբինյան, հազար ներողություն, կամ ինչ գնահատական է ուզում տան, այսինքն բազմիցս գնահատական տրվել է, թե բոլոր մեծ հաշվով բոլոր ակտիվ կուսակցությունների գործունեությանը տրվել է գնահատական, հենց հիմա խոսելով կոնկրետ համաճարակային իրավիճակի մասին և այդ շրջանակների կողմից տարվող քաղաքականության և գործողությունների մասին, ես կոնկրետ քաղաքական գնահատական եմ տալիս, և այդ քաղաքական գնահատականը միանշանակ կերպով բացասական։ Արդարացի է այն մարդկանց դժգոհությունը, որոնք ասում են 3 իրադարձությունները մեզ հիշեցրին 2015-ի հայտնի դեպքերը, երբ Ծառուկյանը լավն էր, բայց ահա երբ փորձեց համագործակցել ընդդիմության հետ, իշխանության հայտ ներկայացնել, ահա հանրապետականները հիշեցին օդում կախված լուրերը նրա գործած հանցանքների մասին, անգամ նրա մականունն էին շրջանառում և այլն, և ահա ասում են հիմա նույն բանը անում եք դուք, մասնավորապես պատգամավոր Հրաչյա Հակոբյանի գրառումը, 3 խմբակային բռնաբարություն, ընտրակեղծ արար, հյուսիս հարավից լափած փողեր և այլն համեցեք։ Ես կրկնում եմ, խոսքը քրեական գործերի մասին չի նշանակում, որ հիմա այսօր հայտնվեցին քրեական գործեր։ Իրավիճակը հետևյալն է, այդ քրեական գործերը կային, և կարծում եմ,
պատճառներից նաև մեկը, որ համաճարակի ամենաթեժ պահին պարոն Ծառուկյանը միանում մյուս ուժերին իրենց ոչ պետական ամենդ գործունեության մեջ, նաև այն է, որ կան այդ քրեական գործերը, այսքան ոչ թե քրեական գործերն են արդյունք նրա գործունեության, այլ նրա գործունեությունն է ի թիվս այլոց արդյունք այդ քրեական գործերի։ Իսկ ինչ վերաբերում է նրան, որ ասում եք Ծառուկյանը լավն է, մենք երբեք չենք ասել Ծառուկյանը լավն էր կամ Մարությանն էր լավ կամ մյուսն էր լավ։ Պարոն Ռումինյան, երբ ասում եք նա միացավ մյուսներին, նկատի ունեք, որ ակամա միացավ, թե կարծում եք ինչ-որ գործընթացներ են տեղի ունենում, խորհրդակցություններ եւ այլն, այսինքն երեկվա հայտարարությանը նրա նախորդել են ինչ-ինչ պրոցեսներ։ Պարոն Ծառուկյանը ինքը ասաց, որ պատրաստ է ցանկացած քաղաքական ուժի եւ անհատի հետ համագործակցել երկիրը վերահաս կործանումից բերելու համար։ Ավանդույթի ուժով պարզ է, ում հետ պիտի համագործակցի և ընդհանրապես ցանկացած քաղաքականության հետաքրքրվող մարդու համար շատ հեշտ է տեսնել այդ ընդհանուր համատեքստը, որի մեջ գործում են այս ուժերը։ Այո, ես կարծում եմ, որ տեղի է ունենում մեծ համախմբում նախկին իշխանությունների, նրանց հետ կապակցված ուժերի, նրանց շարքերը համալրած ուժերի միջև, և նրանք ունեն մի պարզ հաշվարկ։ Կա համաճարակ, եկեք օգտագործենք համաճարակը քաղաքական ոչ ստաբիլություն ստեղծելու համար եւ մեր քաշին փրկելու համար, ահա այսքան։ Այդ շարքում կդասեք նաեւ Արթուր Վանեցյանին, որը եւս վարչապետի հրաժարականի օրակարգով հանդիպումներ է սկսել։ Այդ շարքում շատ շատերին կդասեմ եւ ուշադիր նայեք, ով որ այս պահին խոսում է, ընդ որում ձայն-ձայնի տված, ովքեր որ խոսում են վարչապետի հրաժարականի մասին, կրկնում եմ, այն պայմաններում, երբ համաճարակի ամենաթեժ պահը եւ վարակված են նույնիսկ վարչապետը եւ իր ընտանիքը, այն բոլոր նրանք, ովքեր խոսում են դրա մասին, այս համատեքստի մեջ։ Պարոն Ռուբինյան, ես նկատի ունեի մի սցենար, որ ժամանակին էլ է փորձ արվել գործարկվել, որ Ծառուկյանը հայկական Իվանիշվիլին է եւ ահա այդ կոնսենսուսը, համախմբումը նրա շուրջ կարող է լինել, ինչ կասեք։ Ես կարծում եմ Ծառուկյանը հայկական Ծառուկյանն է, իսկ մենք արդեն տեսել ենք, թե ինչ է տեղի ունենում հայկական Ծառուկյանը։ Պարոն Ռուբինյան, եթե նախաձեռնողի խորհրդարանում քննիչ հանձնաժողով ստեղծել գնահատական տալու համավարակի դեմ պայքարին, ըստ էության իշխանությունների գործողություններին, կհամաձայնեք։ Երբ։ Թեկուզ հիմա։ Հիմա, այսինքն դուք կարծում եք, այսինքն դուք դրամաբանական կհամարեիք, որ օրինակ ապրիլյան պատերազմի երկրորդ օրը քննիչ հանձնաժողով ստեղծվեր պատերազմի արդյունքները քննարկելու վերաբերյալ։ Ձեր խոսքից հասկացա, որ դեմ չեք, եթե դա տեղի ունենա, երբ այս պատմությունն ավարտվի եւ գնահատական տրվի։ Իմ խոսքից պետք է հասկանալ, որ հիմա համաճարակը եւ բոլոր ուժերը եւ բոլոր քննարկումները պետք է կենտրոնացնել հակահամաճարակային պայքարի վրա։ Պետք է բոլոր քաղաքական ուժերը, բոլոր լսարան ունեցող անձինք իրենց ջանքերն ուղղեն երեք պարզ բան պրոպագանդելու վրա, որ բիսի քաղաքացիները կրեն դիմակ, ախտանեն իրենց ձեռքերը հաճախակի եւ չդիպչեն իրենց դեմքին, որպեսզի պահպանեն սոցիալական հեռավորություն եւ պահպանեն պարետատան որոշած կանոնները։ Սա է ամենակարևորը հիմա։ Հա, բայց վերջ առաջ այս շրջանին պիտի տրվի գնահատական, թե ոչ։ Այս շրջանը կհաղթարենք, խոսք։ Պարոն Ռուբինյան, թվերը տարածաշրջանում արդեն նաև աշխարհի մակարդակով մեղմ ասած լավագույններից չէ, Հայաստանում մեկ շնչին հասնող վարակակիրների քանակով։ Դուք ընդունում եք այդ ձևակերպումը, որ այս պայքարը տապալել եք։ Ոչ, չեմ ընդունում, բայց առաջին հետերթին չեմ ընդունում, որովհետև պայքարը վերջացած չէ, ընդ որում շատ կարևոր հանգամանք։ Պայքարը վերջացած չէ ոչ միայն Հայաստանում, պայքարը վերջացած չէ ոչ մի տեղ, այսինքն կորոնավիրուսի համաճարակը ամբողջ աշխարհում է տիրում եւ չկա երկիր, որը վերջնականապես հաղթահարել է համաճարակը։ Այսինքն կան երկրներ, որտեղ հիմա վիճակը լավ է, կարող է վաղը վատանալ, կան երկրներ, որտեղ վիճակը վատ է, կարող է վաղը լավանալ։ Արդյունքները գնահատել հնարավոր է միայն, երբ համաճարակը ամբողջ աշխարհում
կհայտարարվի ավարտված։ Ընդհանրապես կարծում եմ նույնիսկ թվային համեմատականը հիմա տարբեր երկրների մեջ տեղին չէ, ինչու, որովհետև մի երկրում համաճարակը սկսել է մի ժամանակաշրջանում, այսինքն կարող մի ամիս առաջ սկսած լինի, մյուս երկրում սկսել է դրանից մեկ ամիս հետո, մի երկրում պիկը արդեն հաղթարել են, գագաթնակետը արդեն հաղթարել են, մյուս կետում գագաթնակետին նոր են հասնում, հետևաբար նույն օրվա մեջ երկու տարբեր երկրների արդյունքներ գնահատելը օբյեկտիվ իրականությունը ցույց չի տալու, իսկ օբյեկտիվ իրականությունը հնարավոր կլինի գնահատել, երբ որ բոլոր երկրներում համավարակը ավարտված կլինի։ Եվ վերջաբանի համար, պարոն Ռուբինյան, սահմանադրական դատարանի մասով արդյոք կան նոր զարգացումներ, իշխանությունը Վենետիկի հանձնաժողովից էր սպասում հարցերի պատասխանների, մեր նախորդ զրույցից մոտ երկու շաբաթ է անցել։ Դեռ պատասխանները չեն ստացվել։ Այնուամենայնիվ վիրատեսական է, որ արդեն այս ամիս խորհրդարանը կսկսի քննարկել այդ հարցը։ Չի բացառվում։ Շնորհակալություն մեր հրավերին արձագանքելու համար, ես հիշեցնեմ ազատության զրուցակիցներ իմ քայլը խմբակցության պատգամավոր արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Ռուբեն Ռուբինյանը։